Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Նախ նախագծի մասին, նախագծը իրոք շատ կարևոր փոփոխություններ է ենթադրում, կան որոշ շտկումների կարիքներ, ինչպես նշեցին հիմնական զեկուցողն ու հարակի զեկուցողը, դրանք առաջինից երկրորդ ընթերցում կանենք։ Հիմա, պարոն Դանելյան, ես ինչքան հիշում եմ, այդ նույն հարցը դուք մի քանի անգամ տվել եք դեռ նախորդ նստաշրջանի ժամանակ, պատասխանել մի քանի անգամ հնչել է։ Ես ուզում եմ հասկանալ, օրինակ եթե դուք լինեիք որոշում կայացնողը ու պարզվեր, որ չնայած մարդ ունի կադաստրի վկայական, բայց չափակտումների արդյունքով պարզվել է, որ այդ հողամասը իրեն չի պատկանում, դուք ինչ որոշում կայացնեիք։ Որտեվ նման դեպքեր միայն սահմանային շրջաններում չեն, նման դեպքեր Հայաստանի Հանրապետության տարածքում կան, ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր։ Եվ եթե դուք կադաստրի կոմիտեի ղեկավարին, որը մասնագիտական կառույց է և զբաղվում է իր գործունեությամբ, քաղաքական հարցեր եք տալու, փորձում եք նեղը գցել, ես էլ խնդրեմ ձեզ, առիթ օգտագործելով հաջորդ ելույթների ժամանակ, միայն դուք էլ պարզաբանեք, թե ոնց եղավ, որ այդ տարածքի եկեղեցին մսկիթ չդարձավ։ Հայտարարում եք, չէ՞, ասում եք, հեսա գալու են, այս եկեղեցին վերցնեն, դարձնեն մսկիթ։ Հիմա խնդրում եմ, դպրոցը չի լինելու, եկեղեցին էլ մսկիթ է լինելու։ Խնդրում եմ, հարմար առիթի դեպքում ասեք, ոնց եղավ, որ դա մսկիթ չդարձավ, և ինչ պատասխան կտաք են քաղաքացիներին, որոնք ձեր հայտարարությունից հետո, ասենք, անհանգստության մեջ էին հայտնվել։ Շնորհակալություն։